Nič denek. Študiana bi diserta pa nove, re? Ina sjana. Ina sjana, či už adir česere, re? Urme tenc tu je stoga urešta. Aret mala dume, ne? Lriv zazvacin arten, minas. Vte asa dzena man hangis cara ikeli. Vente čord vaštume mala doka. Mi kani ora račeti, pa bodi gena mngeru sa undršno ravorem. Ima je les. Ja, piro mi nešana da ce. Հնագույն մի adam ընդանը կար Եվրոպա ազենքս թե ծառայության ժամանակ սիրող սրտերին հնարավորություն տան իրարե դեղնելու։ Լսի մինը, իմացրես են ժամշանը ինչ ազում բացի։ Ինչ էլ ասես կավադա։ Խոհարարական դբրոց։ Գլուխը պատին է տվել խոհարարական դբրոց։ Սուսիկ ջան, մի երեք հատ գրիչ տու։ Այնքան շուտ է վերջանում տանակը։ Պարոն Մուրադյան, ձեր վաշտի մելոն մաքշությանը չի մասնակցում։ Բոլորը մաքշում են, իսկ ինքը իր համար պարապսարապ ֆրֆրում է։ Մաքրությանը չի մասնակցում, հա՞։ Յա, ըղեկ։ Դավա ելանք, սկսենք ուբորքի արծերը լուծել, ստեղ պիտի մաքրվի։ Տապով, ելակլը։ Բա դու մաքրության չես մասնակցում։ Սարո, այդ հարցը ինձ էշ մի անգամ էշմարդ չի տվել, գիտես ինչի։ Որտեվ էշմարդու թույլ չեմ տվել, որ այդ հարցը տա։ Ես հիմա քեզ այդ հարցը չեմ տա։ Զգաստ։ Թողնել։ Բոլորը սենյակից դուրս է գալիս, իսկ դու Հոսեփյան վերցրում ես ավելը ու անցնում գործի։ Լավելի պարոն են տասպա մեշկս ծավակը, երեկ մերա վեշ կրելով, գիտեք հեշտ էի։ Դու չես կրել, դու Սուսիկին անտարում մենակ ես թողել ու եկել, հիմա վերցրում է ծավերը ու ամբողջ վաշտը մաքրում, կատար հրամարը։ Լսում եմ։ Սամոնեկով։ Ռեկ ջան, բարև։ Այդ հրամանատարի մոտ էի գնացել, ասոյ արձակուրդի համար ասեցի, ասես մի քանի օր կտամ։ Ոչ մի օր չէ ճարտ։ Ոչ չեն տա։ Ասում եմ հրամանատարի մոտից եմ գալի, մինաս։ Ռոմանը չկա։ Արա համույն մեզ սրոնցա պոլեր է պրտում էի։ Ճիշտ է ապե, նա պոլիպեդը մաշըց նմագակ։ Համո, լուրջ եմ ասում ապե, վերջը Սուսիկն է սրա հավից գալու ապե։ Ապե, Սուսիկն է Մուրադյանին ասել, չէ։ Հաբայելով ասի ապե, տոլկոն նյուխըմ դում է, համո, նյուխըմ։ Այսօր ինչ քեֆ ենք անելու, համ, քեֆ։ Արա բա փող կա։ Փողը երկնքից հանգի ապե, արա նենց է ցելով գրպանը սանգ է։ Ինչ ասում է։ Արա համ, այսօր զարդում եմ, արա գրպանում ես 10,000 դրամ ալ լինում, պատկերացնում ես ապեր, բա այդ հրաշ չի ապեր։ Արա բայց ոնց է կա։ Արա համա ես էլ եմ զարմանում, արա կարող է մեկը իրա փողը շփոթել, հա, բերի իմ գրպանն է դրել։ Արա բայց կարևորը այդ չի, կարևորը ապեր, միսիճած բագատի է։ Արա նայ այդ փողի մասին հանկարծ բերանը տեսյան էին չբացես, ապեր իմացի, բագատի է, տոժը պլաչուտ, համ ջան։ Ապրես, շատ ապրես, բա ինչի չեն զեկուցում։ Հա, երևի մտածում են, որ այդ փախածին, որ ինքը գտնեն ու ամեն ինչ ծածկվի կգնա։ Դե լավ, դու հիմա գնա, բայց ընդհանրապես իմ մոտ գալուց շատ զգուշ կլինես, այն հեռախոսը, որ տվել եմ, դրանով կկապնվես։ Դե գնա, գնա։ Միացրու երկրորդ վաշտ։ Լա, բա ինչ անում, հը՞։ Արա, այդ տղուի տերեկ այդքան խոսացի, բացատրեցի։ Երկրորդ վաշտի օրապա Շարքայ Նովայանյան։ Օրապա Մուսայլյանի։ Լսում եմ։ Պարոն լեյտենանտ, պարոն Մշտիկյանն է։ Պարոն մայոր, լեյտենանտ Մուսայլյանը լսում է։ Մուսայլյան, ինչի՞ չես զեկուցում, որ վաշտում այդ փախուստ կա։ Ձենանի։ Դե, պարոն մայոր, նոր իմացանք դրա մասին, ուզում էի ճշտել նոր զեկուցեի, էլի։
Նոր իմացաք, հա? Բա Մինասյանը ինչի չի զեկուցել։ Ինքն էլ շուտ գիտեր դրա մասին։ Երկու րոպեից երկուսդ էլ ինձ մոտ լինեք։ Արագ։ Վիճակը շատ լուրջ է։ Դատվա։ Ոչ լավ սրա մասին որտեղից է իմացել։ Մեկը լավ աշխատում է։ Ես էսը վաշտը կշանեմ, կտենամ ով չկա։ Հա, միստեղ ցրված են, կեսը կլվացվի, կեսը մաքրություն կենե։ Սրա համար գուբախտ կուղարկի։ Լավ էլի։ Ես ինձ բար գլուխս կաղ ծառայեմ, ինձ ինձ հետ տղաջան գնա գուբախտ, հա։ Չգիտեմ է։ Չգիտեմ ինչ անեմ։ Մինաս գնացինք երկու րոպե ժամանակ ապրել։ Ռոման տղա, դու այսօր ռոմանս ես երգելու։ Հա՞։